արևով արյան որտերն է ցայտան, կամ փող փողջի սրտով արարչի։ Yeah.
Thank you.
պատերազմը իր չարթ է վերը փռեց մեր հաղթական մոլորակում, մեր կյանքի դժվար ճանապարհին Արցախի բոլոր մարդկների անունից թագավորեց խաղաղությունը։ Մենք հյուր ունենք դետ քմբի սանի սոլիստի Արման Պետրոսյանը, հնդիպեք նրա կանգնելու մեր հաղթական երգերից։ Տիգրան Պետրոսյանի որդին է, որի շնորհակալություն նրան, որ մեծի է եկել, նրանցից է տվել, որքան միասնական է հայ ազգա, Հայաստանի մեր հայրենակիցը, Արցախում է, մեզ հետ կիսում է, մեր ուրախությունը, կարող ենք իմ ասեմ միացում, մենք միաս ենք եմ մի ով բանի, շատ ավելություն եմ ավելություն, շատ շնորհակալություն ավելություն։ Արցախում բացվեց մի նոր գարուն, խաղաղ գարուն։ Մայիսը մեզ համար հերոսական ամիս է, ժամանակը ճանաչում, իսկ ժամանակից դուրս հոգու ճանապարհը։ Եվ եթե շատերն մահանում են նախորդի կյանքը հաջորդին փոխանցելով,
ապա մեր ազգի նվիրյալները անմահացան ժամանակի տարածության մեջ, ասուպի պես հայրատակելով մրլեղում են ուսը։ Ես ուզում եմ հագակի ու խոնարման դուրդ թան այդ տրանիտին արյան գնով ձերք է վել մեր թան խավանությունը, մենք ապրել ենք Արցախյան ազատամարտ քարոզիա պատերազմը։ Ես այս պահին, որ մենք այս խաղալ գարունը բայլում ենք մեր փոքրիկների հետ, շնորհիմ մեր այն հերոս տղաների, ովքեր անաս ոտքի ելան, սրբազան արյան, սրբագործելով մեր սուր հայրենիքը, փոքրիկ Արցախը, որ անգամ կարող ենք տեղավորել մեր սրտի մեջ և տանել մեզ հետ ամեն սուրտ ակնթարը։ Նվիրում է որդեգորույս մայրերին։ Մայր նարդշունքները վիշտը թացրել, նայր մեղնթար, լուր միակնթար։ Որդու աչկերը նկարում սարել, նայում են անթարդ, մրայր ակնթարդ։ Զարկերը դարից ոգի են արնում, նոր շունչ են արնում ամեն մարմնում։ Հիշում են որդիս, ոչինչ չի մարել, արյուծ եք ծնվել, մահին եք հաղթել։ Այդ ձեզ ենք ծնել Սասունցի Դավիթ, հայկ, արաբոր, չաուշ, այդ ձեզ ենք ծնել բեկոր ու սոսե, նժդեղ ու ավոր։ Եվ դուք անմահ եք, ծնվեցիք կրկին, դարձակ արմենակ չմնանք մենակ, Ադամ ու Քյարամ, զոհը չդառնան քողին այդ հարամ։ Նորայր, նարեք ու մարատ, որ հողը հայոց մնա ակարատ։ Մեր աղոտքները, սիրո նուրբ խոսքերը հնչեն հայերեն, և մոր աչքերը չարցունքվեն նորեն։ Մայր նարցունքները վիշտը թացրել, նայում է անթար, սուրբ միակ։ Ձեր բոլորի հաղթանակիտոնի արդին, Մայիսյան երատոնի արդին, սակայն այս հաղթանակը ձերք է բերել, ինչպես գիտենք, մեր զինվորների, հերոսների արյան գնով, որը ամենաթանկն է, նրանք նվիրեցին իրենց կյանքը, ամենից թանկը իրոք, հանուն մեր այս սերնդին, որ մենք աշենք բազմանանք շատանանք, և մեր նախակրթարաններում մենք հիմքը դնենք, որպեսզի նրանք կարողանան ազատ ապրել, խաղաղ ապրել, և կարողանան միշտ այսպես գեղեցիկ հանդեսներ կազմակերպել, պարապոխներ կազմակերպել, միշտ լինեն առողջ, երջանիկ, բախտավոր, թող բոլոր զինվորները վերադառնան տուն, ոչ մեկը թող չմնա դաշտում, հավիտյան չքնի, թող միշտ լինեն իրենց երեխաները իրենց գրկերում,
Իսկ մենք, որպես նախակրթարան, միշտ այսպիսի գեղեցիկ հանդեսներ կազմակերպենք միայն ու միայն խաղաղ պայմաններով։ Աստծո աչքը թող միշտ լինի մեր երեխաների ձեզ վրա։ Պահապան ձեզ Աստված։ Շնորհակալություն։ Ասենք ոչ պատերազմի եւ այս երբեք այս ձեռքերը մեզ պետք չգա։ Ես նախ ուզում եմ նախ շնորհավորել բոլորին մայիսյան երուսամարտերի հաղթանակների արդիվ եւ ցանկանալ միայն միակյակի խաղանք առնել։ Մեզ ինչ յուրաքանչյուր արյան բլծված է, մեզ ու հայրենիքը կամպող երկար կոչմով հայ։ Եվ այդ հողի վրա ամուր կապված լինելու հաղթաբույր հպարտությամբ։ Հայրենիքը շատ ավելին է, քան մենք կարող ենք երևակայել։ Այն ոչ միայն մեր տան պատշգամբն է, այն ավելի մեծ է, այն օդն է, որ մենք շնչում ենք։ Եվ հայրենիքը դարձավ ավարայ, դարձավ սարդարապատ, դարձավ շուշի, իսկ ժամանակը դարձավ այլ հիշողություն, կգաս արդյոք կգոված դիմորի անարձական պատասխանը։ Մեր երկրի խաղաղությունը, մեր հոգու խաղաղությունը, մեր փոքրիկների անդոնը ապահովում են դիրքերում կանգնած մեր թագավոր տղաները։ Ես միշտ նրանց թագավոր տղաներ եմ ասում, որովհետև իրոք թագավոր տղաները մեր երկրի տեր ու պահապան մեր զինվորներն են, ովքեր արդեն ասում են, որ մենք ամեն հարավոտ վայելել կարիմի սիրոն սերն ու ջերմությունը, իսկ ամեն գիշեր խաղաղ պարկենք ունենք։ Մենք ունենք այստեղ հյուրեր, ես ուզում եմ նախ մեր դինճարայող հայրիկներին, չգիտեմ, հրավիրատոմսներ ուղարկել եմ բոլորը ներկային, թե ոչ բոլորից շատ շնորհակալություն հայրիկ, նախ մեկա գտնվելու համար, ձեր անձնվեր, հերոսական վեհ ու առաքելության համար, որ անում եք հանուն մեզ, հանուն մեր բալիկներին և հանուն Ստեփանակերտի թիվ պետական մանկապարտեզի խաղաղության, թող Աստծո աչքը հովանի լինի ձեզ։ Մեր հյուրերի շարքում է նաև մեր շատ սիրելի տատիկներից մեկը, որ ներկայացել է միայն Իկի Պետրոսյանն է կարողացել ներկայանալ, մեր խմբում կան երեք զինծառայող տատիկներ, ովքեր ունեցել են հերոսական անցյալ և ուզում եմ Իկին Արծվիկին, Արծվիկ Պետրոսյանին, Մայոր Պետրոսյանին պատիվ ունեմ ձեզ հրավիրելու այստեղ և նախ շնորհավորել հատուկ շնորհավորելու ձեզ, որովհետև այս տոնը ձեր տոնն է, ձեր և ձեր փոքրիկների տոնն է։ Եվ մեր փոքրիկ Ալոնան ձեզ մի փոքր ձարկերպունջ ունի տալով, մոտենա տատիկին շնորհավորի։ 12 տարի այս կինը իրեն նվիրել է հայրենիքին, կարծում եմ նա արժանի է երկուսան։ Հերոս մայրեր ունենք, պաստոր է պատմական անձյալում ունենք, ունեցել է պապկասուն կանայք, ովքեր պատերազմի ժամանակ զենք են վերցրել և շնամուտ են դուրս եկել, Արցախում են կան պապկասուն կանայք, ովքեր կանացիության ու քնշության են մերտեղ մարնավորում է նաև խիզախություն ու Հայեցի դասյարակության վեր ճանապարին, խիզախումի ճանապարին երևի ամենամեծ բեռը ձեր ուսերին է, որովհետև դուք հայեցի դասյարակության առաջամարտիկն եք, գլխավորում եք մի մեծ նախակրթարան։ Եվ բայց ես այս փաստը ուզում եմ իգոն տոնել և կարևոր ես այն փաստը, որ դուք հայրենիքին տվել եք հերոս տղաներ, ձեր երկու որդիներն են քարորիա պատերազմի ժամանակ իրենց մասնակցություն ունեցել են, Քաջիկը ծառայում է Արցախի պաշտպանության բանակում, շնորհակալություն ձեզ հերոս տղաներ ունելու, կրթելու և դասյարակելու համար, իմ հարգանքի ուրքը նաև ձեզ։ Շնորհակալություն։ Խոնարհում ենք նրանց առաջ, որ պատերազմ մնացին։ Խոնարհում ենք նրանց առաջ, որ հարավոր հաղթեցին։
Խոնարհվում ենք նրանց առաջ, որ վիրավոր ետ դարձան, խոնարհվում ենք նրանց առաջ, որ այլևս չդարձան։ Եկեք մեկ րոպե լռության մոտենք այս հարկերին, բոլոր նպատակների շնորհիվ։ Հարկ ու պատի մեր բանակի, Մայոց բանակի։ Գիտեք, իմ բալիկները շատ փոքր են, ու երևի շատերը ձեր մտքում ասում եք շատ փոքր են, դժվար թե կարողանային երգերին, արտասանեին, բայց իմ նպատակը գիտեք որն է եղել, որ ցույց տա, որ իմ բալիկները արդեն անցել են հայրենասիրության առաջին սանդուղքը, նրանք գիտեն, որ աշխարհի որ ծայրերում են, որ լինեն, պետք է խոսեն հայերեն, պետք է երգեն հայերեն և պահպանեն մեր մայր լեզուն։ Եթե շատերը կարծում են, որ հայրենիք պաշտպանելը թուրքին սպանելն է, սա թյուր կարծիք է, ոչ, հայրենիքը պետք է հասկանալ մայր, հայր, այս կարևոր արժեքավոր հասկացությունները, հայրենիքը պետք է հասկանալ հայերենը և իհարկե, սա կարևոր է, որ իմ բալիկները անցել են, ջերմ ծապահար ենք իմ բալիկներին, շնորհակալություն հայրենի։ Հայրերը խոսեցին և երկեցուս տվեցին, որ թե գիտակցության մի մանր թելով ինչ մջապով գիտեն, թե ինչ է հայրենասիրությունը։ Շնորհակալություն բոլոր ներկայներին, շնորհակալություն ուշադրության համար։ Մեկ երբ ես կցանկանայի խորին շնորհակալություն հայտնել բոլոր ծնողների, որոնք այս օրերին մեջ աջակցություն են ցուցաբերել, Ոչկանյան Միքայելին և նրա տիկնոջը Վիկտորիային։ Մեր Արմանի հանդիպումը կազմակերպել է նա, խորի շնորհակալություն ուրողից, շատ շնորհակալություն ուրիզանյային, շատ ու շատ ծնողների, ովքեր անուններով կարողաչի հիշել, ովքեր ինձ հետ է եղել մեծ արժանություն է ֆինանսին, խորի շնորհակալություն նաև ձեզ, որպես տատիկ, որպես ծնող, որպես լավ ծնող, շնորհակալություն։